3 մետր լայնությամբ, 7 մետր երկարությամբ փոքրիկ մի անկյունից է սկսել։ Խորհրդային վաղեմության փոքրիկ ջերմոցից իր մեծ հոբին մասնագիտության բժիշկ Մերուժան Ավետիսյանը հիմա դուրս է բերել դարձրել բիզնես ծրագիր 3 հեկտարի վրա։ Բուսաբանական նոր այգին Երևանի ծայրամասում կկոչվի O2 Gardens, կանաչ միջավայր ձևավորված հազարանուն հազարագույն բուսատեսակներով։ Մշակույթ ենք ուզում հայաստանյան իրականության մեջ դնել, մենք ցուցադրենք, թե ոնց պետք է վերաբերվել բնության հետ։ Ոնց աճացնել, ոնց խնամել, ոնց նախագծել, ոնց ոռոգել, ամեն ինչը լինելու է այստեղ խորհրդատվության կարգով։ Սկզբում մտադիր էր Եվրոպայից ներմուծած բույսերը բազմացնել, տեղայնացնել, վաճառել վերջին 1 տարում, սակայն պրոյեկտը հիմնովին վերանայեց։ Մոտավորապես 10 անգամ ավելացել է մեր գաղափարը եւ ֆինանսական առումով 10 անգամ եւ տարածքային առումով եւ գաղափարներով մեր 500 000 բիզնես ծրագիրը դարձավ 5 միլիոն։ Տնկարանին ու այգունքից կառուցում են ուսումնական կենտրոն, որը կլինի նաեւ մասնագիտական խորհրդատվական փորձարարական հարթակ, կգործի նաեւ մասնագիտացված խանութ ցուցասրահ։ Նախագծի իրականացման ընթացքում եւ հիմա էլ գործարարի կողքին է ներդրումների աջակցման կենտրոնը, համագործակցության 1 տարում էապես օգնել են թղթաբանական հարցերում։ Մեր սվերան չի թղթաբանությունով զբաղվելը։ Շատ ժամանակ կա 1 պատուհան սկիզբ, բայց գնում ես այդ 1 պատուհանը 10 պատուհանա դառնում կամ 100, այդ մի հոգսը մեր վրայից վերցրեցին։ Առնչվել են բազմաթիվ խոչընդոտների, տեխնիկական պայմանների ստացման, շինթույլտվությունների եւ այլ պետական ակցիաների հետ աշխատանքներում մեծամասնությունը արդեն իսկ հարթվել է, որոշակի խնդիրներ գտնվում են լուսման փուլում։ Կանգնել տեղացի եւ օտարերկրյա ներդրողների կողքին ծրագրի ստարտից մինչեւ պրոյեկտի իրագործում ներդրումների աջակցման կենտրոնի հիմնական գործառույթն է։ Ներդրումային փաթեթների ուսումնասիրությունից հետո մշակում են ճանապարհային քարտեզ, քայլ առ քայլ առաջնորդում գործարարին, խնդիրների դեպքում միջամտում, պարզում լուծումներ գտնում։ Կենտրոնը չի սահմանափակում գումարային տեսանկյունից, այսինքն ներդրումը կլինի 1000 դոլար թե միլիարդ դոլար, մեր համար ինքը շահառու է։ Անհատական մենեջերը կցվում ամեն մի ներդրումային ծրագրին, կլինի դա օտար երկրյա թե տեղական, այդ աշխատակիցը ամբողջ սպեկտրով գիտի այդ ներդրումային ծրագիրը եւ ուղեկցում է իրեն միջև վերջ։ Enterprise Armenia վերաբրենդավորվելուց հետո արդեն այսպես է կոչվում մոտ 1 տարի առաջ ստեղծված ներդրողների հետ աշխատող կենտրոնը 2020-21 տնտեսական տարին թեև բարդ էր, բայց արդյունքներ ունեն։ 58 ընթացիկ ծրագիր ունեն կայացրությամբ մոտավորապես շուրջ 1.4 միլիարդ դոլարի։ Տուրիզմ, գյուղատնտեսություն, արդյունաբերություն, բնակարանաշինություն ոլորտներն են, որոնք ամենագրավիչն են մնում ներդրողների համար։ Ընթացիկ ծրագրերում O2 Gardens-ի այս նախագիծը բովանդակային առումով սպეციფიկներից է։ Բիզնես պրոյեկտ լինելուց բացի մայրաքաղաքի նոր բուսաբանական այգին կլինի անվճար հանրային ժամանցային տարածք վաղ գարունից մինչև խորաշուն, եղանակից անկախ գունային հարափոփոխանցումներով։ Այցելուների առաջ բաց կլինի ամենայն հավանականությամբ հուլիսից։